Գիտեմ, դուք դա փոխադարձը, որ միշտ կապված եմ ձեր հետ, միշտ տեղեկանում եմ, միշտ հաճելի է շփվելու, ասենք թե իմ ինստիտուտը, որտեղ որ սովորել ենք, ավարտել ենք, ու կապված է սպորտի հետ, ամեն ինչ լավ է։ Գագիկ Ծառուկյանի կողմից անցկացվող ուսանողության միջազգային օրվան նվիրված միջոցառումների շարքը ավանդույթի համաձայն սկսվում է ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտից։ Հայրենական սպորտի ղեկավարի աջակցությամբ ու հովանավորությամբ արդեն 12-րդ տարին անընդմեջ ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում անցկացվում է Փասկամարտի ուսանողական մրցաշար, որին այս տարի մասնակցեց աննախադեպ թվով 460 ուսանող։ Ընդ որում առաջին անգամ մրցաշարին մասնակցեցին նաև գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ։ Որպես կանոն մրցաշարի ամենասպասված հյուրը հենց Գագիկ Ծառուկյանն է։ Հայրենական սպորտի ղեկավարին մարզական մայրբուհում դիմավորում են մեծ ոգևորությամբ։ Շնորհավորելով ուսանողներին միջազգային տոնի կապակցությամբ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ ուսանողները մեր երկրի ապագան են, ուստի իր պարտն է համարում սատարել նրանց և պահել ուշադրության կենտրոնում։ Առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին շնորհավորել ուսանողության միջազգային օրվա կապակցությամբ։ Ու գիտեք, որ սա արդեն ավանդույթ է, որ ամեն տարի այսօրը մենք կազմակերպում ենք այս մրցույթը։ Եվ թույլ չեմ տալիս այս մրցաշարին մասնակցել հավաքականի մեր մարզիկները, որ ինքնին եթե մասնակցեն, ուրեմն մրցույթը անտեղի կլինի։ Դե իրենք միանգամից կհաղթեն, իսկ մեր մասնակից երիտասարդները իհարկե կհիասթափեն։ Սա կազմակերպվում է միայն ուսանողների համար, այն ուսանողների համար, որ պետք է ցանկություն լինի փորձելու, ուժը փորձելու և համապատասխան, եթե կա արդյունք, ուրեմն իրենց մենք կներգրավենք արդեն հավաքականի կազմում։ Իսկ մենք ամսի 20-ին արդեն կազմակերպելու ենք, արդեն դա կապ չունի հավաքականի մարզի չա, թե որտեղի, դա ոչ մի կապ չունի, արդեն ամբողջ Հայաստանով մեկ, մենք կազմակերպում ենք հիշատակ մեր ֆեդերացիայի նախագահ Աշոտ Սարգսյանի անվան այդ մրցաշարը, որ ամեն տարի կազմակերպում ենք և մասնակցում ենք Հայաստանից բոլոր ցանկացողները, որը և մենք այնտեղ նշել ենք, որ բացի աղջիկ տղաները և մեր հաշմանդամներն էլ մասնակցեն, որոնք ինձ դիմեցին մեկ անգամ, որ իրենք ամբողջ տարի պարապում են, ցանկություն ունեն, իհարկե մասնակցելու, ցույց տալու իրենց ուժը և հաղթողները, որ պարգևատրվեն, ճանաչում ստանան, և դրա համար ասենք թե ամսի 20-ն էլ դա ենք կազմակերպում։ Մենք պետք է կարողանանք այդ հույսը հավատը ձեր մեջ պայլ պահպանել, որ դուք չհիասթափվեք ոչ կյանքից, ոչ ապագայից, ու իմանաք, որ իրական կյանքում աննարին ոչինչ չկա, հարկավոր է ցանկանալ, ձգտել, փորձել, պայքարել, միշտ ուժը, խելացին, բանիմացը պետք է հաղթի։ Ու մենք պետք է տեղ տանք, այդ պայմանները պետք է ստեղծենք, ստեղծենք, որ մենք արդյունքի հասնենք։ Ու այսօր կապ չկա ծանոթ բարեկամ, կապ կա միայն ասենք թե արդյունավետը, ճիշտը, խելացին, բանիմացը, որ կարողանա լիարժեք իր տեղը գրավի։ Ես մեկ անգամ եւս ուզում եմ ձեզ շնորհավորել ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ, ցանկանալ ձեզ արժողություն, հաջողություն, երջանկություն, ձեր նպատակներ իրականացում թող լինի, Աստված ձեզ պահապան, շնորհակալություն։ Այնուհետև Գագիկ Ծառուկյանը անձամբ հետևեց մրցումների ընթացքին, որպես կանոն մրցումներն ընթանում են համար ու անզիջում պայքարում։ Տղաները 4, իսկ աղջիկները 1 քաշային կարգում մրցում են աջ և ձախ ձեռքով, իսկ մրցումները սպասարկում են Բասկամարտի ֆեդերացիայի փորձառու մրցավարները։ Արդեն ավանդական է դարձել ամեն տարի միջազգային ուսանողության օրվա կապակցությամբ նոյեմբերի 17-ին պարոն Ծառուկյանի բարձր հովանու ներքո անց է կացվում Բասկամարտի առաջնություն ուսանողությունների միջև։ Պարոն Ծառուկյանը մեծ ուշադրություն է դարձնում այս ամենին, քանի որ ուսանողությունը երիտասարդությունն է ընդհանրապես երկրի ապագան և սպորտի, այս դեպքում Բասկամարտի ապագան։ Շնորհակալությունս եմ ուզում հայտնել կազմ կոմիտեին, պարոն Ծառուկյանին, մրցումները ավանդական դարձնելու, ամեն տարի ուսանողական օրվան նվիրված, ամեն տարի ի հայտ ենք բերում լուրջ մարզիկներ, որոնք պարապում են և մասնակցում են աշխարհի և Եվրոպայի առաջնության։ Աղջիկների մասնակցությունը շատ կարևոր էր, որովհետև մինչև այս չէին մասնակցում աղջիկները, ու հիմա թեկուս քիչ ենք, բայց թեկուս ինչ-որ մրցակցություն կա, ու ասենք Եվրոպա գնալու համար ինչ-որ կունենանք մարզիկ, էլի ներկայանալի
որ կկարենա հաղթի այնտեղ ու Հայաստանի անունը ներկայացնի պատվով։ Շատ շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանին, որ կազմակերպել է այսպիսի մրցում, ու որ բոլոր ուսանողները կարող են մասնակցել։ Աղջիկների համար մրցաշարը կարևոր է նրանով, որ ինքնահաստատվեն, փորձեն իրենց ուժերը, ինչու՞ չէ, հաղթեն։ Մոտ 8 ժամ տևած համար ու անզիջում պայքարում հայտնի դարձան հաղթողներն ու մրցանակակիրները։ Տղաների ձախ ձեռքի պայքարում 70 կիլոգրամ քաշային կարգում առաջնության հաղթողը դարձավ Վաչագան Հովանիսյանը, ով չեմպիոնի տիտղոսը նվաճել էր նաև 2016 թվականին։ 80 կիլոգրամ քաշային կարգում ուժեղագույնը Գոր Բարսեղյանն էր, 90-ում Էրիկ Չատինյանը, իսկ ահա գերծանր քաշային կարգում հաղթեց Դավիթ Եղիազարյանը։ Եղիազարյանը հավասարը չուներ նաև այս ձեռքի պայքարում և դարձավ այն երկու մարզիկներից մեկը, ով աջ և ձախ ձեռքով հռչակվեց չեմպիոն։ Աջ ձեռքի մրցապայքարում 70, 80 և 90 կիլոգրամ քաշային կարգերում հաղթող դարձան համապատասխանաբար Տիգրան Պետրոսյանը, Ռոնիկ Ղազարյանը և Էրիկ Չատինյանը։ Կանանց մրցակցությունում հավասարը չուներ Էսպինա Բերությանը, ով եզրափակիչում առավելության հասավ Վալենտինա Լիտվենկոյի նկատմամբ։ Կանանց պայքարում պատվո հարթակի 3-րդ աստիճանին կանգնեց Կամիլա Շալիլինան։ Բոլոր հաղթողներն ու մրցանակակիրները ՀԱՕԿ նախագահի կողմից արժանացան գավաթների, մեդալների ու դրամական խոշոր պարգևների։ Հարկ է ընդգծել, որ այս տարի մրցանակակիրների թվում էին ոչ միայն մարզիկ ուսանողներ, այլև տարբեր մասնագիտություններ ունեցող այլ ուսանողներ։ Նրանք նշում են, որ այս մրցաշարը իրենց լավ հնարավորություն տվեց ոչ միայն բացահայտել սեփական ուժերը, այլև ձեռք բերել լավ ընկերներ։ Ես երկրորդ տարին եմ արդեն մասնակցում ու համեմատած աճ գրանցվել եմ մոտս, քանի որ պարապել եմ ու բոլորի մոտ էլ դա տեղի ունենում։ Շնորհակալություն կայտնեմ Գագիկ Ծառուկյանին, որովհետև սա մեծ դեր է կատարում ուսանողի կյանքում, որովհետև ուսանողը բացի իր մասնագիտական գիտելիքից սկսում է սպորտով էլ զբաղվել ու դա ավելի օգնում իր մասնագիտության մեջ կայանալու հարցում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ՀԱՕԿ նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին, որ այդ մրցումները դարձել է ավանդական, ամեն տարի պարոն Ծառուկյանի բարձր հովանու ներքո է կազմակերպվում այս մրցաշարը։ Ոչ մեկից համար գաղտնիք չի, որ այսօր սպորտը զարգացնում, ավելի բարգավաճում է պարոն Ծառուկյանի միջոցների շնորհիվ։ Պարոն Ծառուկյանը շատ մեծ ուշադրություն է դարձնում սպորտին, նաև ուսանող սպորտմեններին, որոնք շատ դեպքերում պարոն Ծառուկյանը հենց ինքն է հովանավորում, որպեսզի նրանք գնան մասնակցեն տարբեր միջազգային մրցաշարերի։ Այս մրցաշարի համար ուզում շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին, որ սենց ամեն տարի կազմակերպվում է սենց մրցաշար, մենք էլ որ մեր ուժերն ենք եկել չափենք, շատ ուրախ ենք, շատ ուժեղ պայքարեր։ Ինչպես տեսակ, ուսանողության շրջանում բավականին մեծ թվով անձին կային, որոնք ցանկություն էին հայտնել մասնակցել այս մրցաշարում, և սա ոչ միայն Բասկամարտ մարզաձևի համար իր զարգացման լուրջ փուլերի առումով դրական է գնահատվում, այլ նաև ուսանողների մեջ հաստատ կգտնվեն այնպիսիները, որոնք կցանկանան շարունակել այս մարզաձևում և իրենց հաջողությունները գրանցել նաև թե Հայաստանի առաջնություններում, թե միջազգային մրցաշարերում։ Գագիկ Ծառուկյանի կողմից ուսանողների նկատմամբ ուշադրությունը շարունակական է լինելու, իսկ նրանցից լավագույններն ու ուժեղագույններն ընդգրկվելու են Հայաստանի հավաքականում և հնարավորություն են ստանալու մասնակցել բազմաբնույթ մրցաշարերի։ Արամ Մանուկյանը, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։